Edgar Arakelian, Իմ քայլը, խնդրեմ պարոն Arakelian. Շնորհակալություն, պարոն Քոչյան, մյուս կողմ նայեք. Դա ես եւս կցանկանամ նշել, որ անչափ ոգևորված եմ ձեր թեկնածան առաջադրմամբ, որպես մարդով վերջին առնվազն 1 տասնամյակի ընթացքում անընդհատ հետևել է ձեր հասարակական գործունեությանը եւ կարող եմ վստահաբար պնդել, որ մենք դեմս պարոն Քոչյանին ունենք ամենասկզբունքային եւ պրոֆեսիոնալ անձանցից մեկը։ Հարցս հետեւյալն է. 1991 թվականին ՍՍՀ փլուզումից հետո Հայաստանի պետական եւ տեղական ինքնակառավարման բազմաթիվ մարմիններ, դրանց գերակշիռ մեծամասնությունը ենթարկվեցին լրջագույն վերափոխումների, համապատասխանեցվեցին ժամանակակից ազգային պետության չափանիշներին եւ ինստիտուցիոնալ առումով բավականին բավարար վիճակում են գտնվում, ինչը իմ խորին համոզմամբ չէր կարելի ասել ուժային շատ ու շատ մարմինների մասին եւ մասնավորապես ոստիկանության, որը անկախությունից 2.5 տասնամյակ անցել շարունակում էր սովետական միլիցիայի տխուր իներցիան եւ ավանդույթները իր մտածողությամբ, իր աշխարհընկալմամբ, այդ ողջ դրամաբանությամբ, որը մարդակենտրոն չէ ըստ էության, եւ մարդու իրավունքներն ու արժանապատվությունը այդ ամենևին էլ կենտրոնական դեր չեն զբաղեցրել եւ չեն զբաղեցնում, խոսքս հետևյալն է վերաբերում, դուք հիպանցիկ նշեցիք նոր Հայաստանի հանգամանքը, գաղտնիք չէ, որ մեր ամենալայն հասարակական շրջանակներում այդպիսի պահանջարկ կա ձևավորված ոստիկանական համակարգի արմատական բարեփոխումների եւ ոչ միայն այսպես ասած կոսմետիկ վերափոխումների, ինչը հեղափոխությանը նախորդող մի քանի տարիների ընթացքում, եթե օբյեկտիվ լինենք, իրականացվել է։ Ես չեմ խոսում ամբողջ ջնջելու նորը կառուցելու մասին, սակայն լրջագույն արձագանքի հետո շարունակ։ Իգոր ջան, ես կարող եմ ասել, որ Հայաստանում տեղի ունեցած փոփոխությունների կարևորագույն գործողությունը հենց ոստիկանության փոփոխությունների շեմին տեղի ունեցավ եւ հատկապես իմ ընկերոջ հայտնի շշանետումից հետո, երբ որ ոստիկանության ներքին զորքերի հրամանատարի գլխին շիշը գնաց, այդտեղ արդեն ակնհայտ էր, որ փտած համակարգի հետ գործ ունենք եւ այդ համակարգի փոփոխությունները կենսական անհրաժեշտություն է նոր Հայաստանի համար։ Դրանք եւ կառուցվածքային եւ որակական փոփոխությունների խնդիր են եւ կադրային առաջնահերթ, առաջին հերթին մենք պետք է ուշադրություն դարձնենք այդ համակարգերի ուսուցման ոստիկանության դպրոցից սկսած եւ նրա աստիճանական մենք ինստիտուտները ունենք, թե չունենք, ակադեմիաներ, բանակի առումով կա նաեւ գլխավոր շտաբի ակադեմիա Ռուսաստանում եւ այլ, ուրեմն Ամերիկայի համար West Point-ներ, դրա համար մենք պետք է գտնենք մեր ուսուցման ճիշտ վայրը, որպեսզի մեր կադրերի պատրաստման, ուրեմն ճիշտ ճանապարհ անցած երիտասարդությանը հնարավորություն տանք նորովի մոտենալ ոստիկանական խնդիրներին, իսկ այդտեղ պետք է հաշվի առնվեն նաեւ բազմաթիվ գործոններ սկսած մարդու իրավունքներից։ Արձագանքում եք։ Այո։ Շնորհակալություն, մեծ մասամբ նաև շարունակեցիք իմ միտքը, ինչ որ ցանկանում եի ասել, սակայն ժամանակը չերիքեց։ Ես կարծում եմ, որ մենք այստեղ նաև որպես խորհրդարան, թե գործադրի մակարդակով կարիք ունենք ուսումնասիրելու այդ թվում հետ խորթային երկրների հաջող փորձը, թե այնտեղ ինչպես են այդ բարեփոխումները իրականացվել եւ լավագույն փորձը նաեւ փորձել կիրառել Հայաստանում։ Ես ուզում եմ ընդհանրապես ընդգծել որպես մեր զրույցի շարունակություն, որ քաղաքացու վերաբերմունքը պետության հանդեպ այդ թվում եւ սկսվում է ու հաճախ ավարտվում է ներքին գործերի մարմինների հետ առնչվելուց եւ անձնագրերի վարչություն ու մեքենաների գրանցման, բարեկային ծառայություն, ճանապարհային ոստիկանություն, նախաքաղաքական օպերատիվ աշխատանք իրականացնող մարմիններ, այս բոլոր տեղերում մենք կարիք ունենք քաղաքացուն մատուցվող ծառայությունների որակը էապես եւ արմատապես բարեփոխել, վերափոխել։ Շնորհակալություն։ Ես մի օրինակ վերեմ 90 թվականին, երբ որ ինձ գործող քաղաքական իշխանությունը գործուղեց ներքին գործերի նախարարություն, խնդիրը պաշտպանական բլոկի խնդիրների լուծմանն էր առնչվելու, որովհետև սովետական միությունը դեռ կար, բայց բնականաբար ի պաշտոնես սկսեցի զբաղվել նաև ներքին գործերի համակարգի բարեփոխումների խնդիրներով, եւ ասեմ ձեզ,
փոփոխությանը ենթարկել մոտավորապես կադրային առումով 2500 ոստիկանների հորիզոնական եւ ուղղայաց, այդ փոփոխությունների շրջանակում, որ ասեմ մեծ հաջողությունների հասանք ոչ, որովհետեւ կոնցեպտուալ մեծ բարեփոխումների խնդիրը չկարողացանք այդ պահին լուծել։ Բայց աստանային ընթացքում ինչ որ խնդիր, որ այն ժամանակ քննարկում ենք, հատկապես քնչական մարմինների առանձնացումը ոստիկանության կառույցից, մունիցիպալ ոստիկանության ստեղծումը, դրանք մնացին օդի մեջ, եւ գուցե մեր հանձնաժողովի շրջանակներում մենք այդ կարևորագույն հարցերը քննարկենք, հրավիրենք լավ մասնագետների, իսկ ոստիկանությունում կան այդպիսի մասնագետներ, մի քանիսին գոնե ես շատ լավ ճանաչում եմ, իսկ նախկինում շատ լավերին, պարզապես այնպես ստացվեց, որ մենք առաջարկեցինք և նրանց լավագույները եկան պաշտպանության նախարարություն և իրենց ծառայությունը շարունակեցին բանակի կառույցներում։ Այսօր նաև մենք խնդիր ունենք թարմ արյուն, հա, ներարկել ոստիկանական կառույցների, անվտանգության մարմինների, բոլոր ուժային կառույցներում, բայց նրանց պետք է տալ այն հենքը, որի վրա իրենք պետք է ճիշտ ծառայություն անցնեն, և տանք նրանց սոցիալական այն փաթեթը, որը նրանց պետք է շեղվելու հնարավորություն պարզապես չտա։ Շնորհակալություն։